Լոռու մարզին ընդհանուր իրավասության դատարանում դատավորների Նեհով Ակիմյանի նախագահությամբ շարունակվում է փաստաբանական պալատի անդամ Սամվել Շարբաթյանի սպանության գործի քննությունը։ Հերթական անգամ մեղադրող կողմը հանդես եկավ երկու միջնորդությամբ, երկուսն էլ կապված են դատարանի ներկայացված սկավառակում տեղ գտած 26 լուսանկարների հետ։ Առաջին միջնորդությունը նպատակ ուներ հարցակնության կանչելու Ալլա Խաչատրյանին, պարզելու թե ինչ եղանակով են լուսանկարները հայտնվել վերջինիս համակարգչում։ Երկրորդ միջնորդությունը կապված է լուսանկարների տեխնիկական փորձակնության հետ, պարզելու դրան ժամանակային անհամաձայնության իրական պատճառը։ Առաջադրվեք հարցերը։ Երբ են ստեղծվել լուսանկարները առաջինը, հնարավոր է արդյոք ամսագրական ժամով փոխված լինի, եթե այո, ապա ինչ ծրագրով։ Մոնտաժման և մշակման ընդգանիշներ առկա են, թե ոչ։ Լուսանկարները ինչ սարքով են կատարվել։ Արդյոք լուսանկարները կատարվել են նույն վայրում, թե ոչ։ Եթե այո, ապա դրանցից որոնք են կատարվել նույն վայրում։ Սամվել Դիլոյանի և Արեմ Վերանյանի շահերի պաշտպան փաստաբան Ռուբեն Հակոբյանը հանդես եկավ դիրքորոշմամբ անհիմն և չպատճառաբանված համարելով Ալլա Խաչատրյանին կրկին հարցակնելու միջնորդությունը, նման միջնորդությունները որակելով պարզապես դատավարական գործը ձգձգելու արհեստական միջոց։ Նա նաև շեշտեց, որ կատարվել է օրենքով չնախատեսված քննչական գործողություն, չի տրվել դատավարական ամրապնդում, ուստի սույն լուսանկարները ինքնըստինքյան դառնում են անթույլատրելի նյութ և չեն կարող ներկայացվել որպես ապացույց համաձայն քրեական օրենսդրության գրքի 105-րդ թվացի։ Եվ քննչային պնդումը թեյփերինգ լուսանկարել է դատաբժշկի խնդրանքով, Ռուբեն Հակոբյանը պարզապես տարօրինակ է համարում, քանի որ անգամ դատաբժիշկը նույնը չէր ասել հարցակնության ընթացքում։ Դատաբժիշկը ինքը էստեղ հարցակնվեց, ասաց, թե դիսի բան չի եղել, լուսանկարներ չեմ էլ հիշում, եղած լինի, ուր մնաց դատաբժիշկը ասի, քնիչ խնդրում եմ, դու լուսանկարահանի բջջային սարքով, որտեղ երևի մենակ քնիչը ուներ բջջային սարք։ Մենք կարծում ենք, սա ոչ մի տեղ չտանող ճանապարհ, արդեն ամեն դեպքում, թե քնիչ, թե դատաբժիշկ, բոլորս հասկացել են, որ դրա այդ տիպի գործողությունների արդյունքում ձեռք բերված ապացույցները ապացույց չեն։ Հիմա դեզա դիտավորությամբ կատարվի, թե ամբողջությամբ դա հետաձգելի սուրբ գործն է, որը ոչ մի վերաբերել դա։ Մեր աշխի տեսա, հանրության աշխի տեսա դիսկետում, տեսան, որ DRM-ման նկարներ ա դրա, իրանց նված նյութը դա մեր վերած ապացույցը չի, դա քրմի չի, մեզ ընդհակառակ, մեզի թաքցրած ապացույց կա։ Դիսկում տեսանք, որ դիահերձումից առաջ է դիահերձման նկարներ հայտնվել այդ դիսկում և մինչև այդ էլ պահվել է իրանց մոտ։ Հիմա մենք այդ բաց ունենք, ասենք, եթե ինչ ճիշտ չի եք էստեղ պաշտպանվել, սպասենք մենք էլ ամեն ինչ կանենք, մենք էլ ասում ենք, որ եթե անելու եք դեսպրեզել, դե արեք դեսպրեզել հող աշխարհը, դերա, որ դու այս էս բացահայտ ջրերես հանած, ապացուց բաց, քնիշների արած հանցագործությունները, որ ծածկեք, հարցնեք, խաղացեք ձեր եւ ձեր կառույցի անուններ, խնդիր չկա, մենք էլ պաշտպանել ենք մինչև վերջ։ Այս հարաբերությունները մեր կյանքը մենք երկրորդ պլան ենք ուղղել, որտեղ մենք պայքարել ենք եւ ապագայի, եւ արդարության, եւ նրա, որ որևէ կերպ չփորձի խաղացվի սրանով, այսպես գործողություններով, որտեղ գիտեք վերևը տես են մտածում, գնացեք ինչ ուզում եք մի բան արեք։ Գտնում եմ, որ միջնորդությունը բացարձակապես փողերից մեր առաջի կողմը չեմ ուզում միշտ բանասում, բայց ես այսպես եմ մտածում, այնքան որ ջամին չէ, որքան կարող է օգնել այս իմ կարծիքով արհեստական ապացույցի հետ համազգելու համար, որ սա հավանաբար չի, արդարադրական չի, ոչինչ։ Ինչը դա զրպել չէ, այս սկավառակը ապացույց ճանաչվել 22-րդ բացով, հիմա դատարանը սարքել եմ նախաքննական մարմին։ Հանցագործություն արվել, պարոն Երիցյան, ինչի՞ եք հարցնում հանցագործությունները, ինչի՞ չեք իրավական գնահատական տարածել հանցագործությունների, այդ հանցագործությունները չեք պահան։ Ձեզ կերպել են այդ հանցագործները, շնորհակալություն։ Դատավորնային Նեհով Ակիմյանի երկու միջնորդություններն էլ մերժեց անհիմն լինելու պատճառաբանությամբ, դատական նիստը հետաձգվեց մինչև նոյեմբերի 3-ը։ Հերմինե Այվազյան, Նորայրայունց, Լոռի հեռուստաընկերություն։